Hiç. Ne? Ha mamcan. Açı kız. Ha mamcan. Ali kız. İngacan. Mamcan ես քեզ էստեղից կտանեմ հավատը. Açı kız. Մամ, երբ ես դու դեռ առողջանալու? Ես գիտեմ, դու արդեն ամեն ինչ զգում ես։ Իկա։ Աղջիկս։ Ժան, ստենձենի եք դուել, կաղող ես որ Մոնիկան էլ կա։ Ինչի։ Կիչ առաջ Սուրենն էր էստեղ։ Ոնց ես, ինչ ես եկել։ Մնացել էր կեզ բացատրություն տայի։ Օֆիսում գործի չկար, վրամն էլ տեղում չէր։ Այկա իմանամ դու ոնց ես։ Տանը գործերը ոնց են։ Ոնց պիտի լինի։ Ես տունը կամաց կամաց դատարկվում է։ Ամբողջ օրը մենակ եմ, պատերի հետ եմ խոսում արդեն։ Սենց որ գնա շտով լրիվ մենակ եմ մնալու։ Ինչի։ Ինձ թվում է, Նունեն կամ Գերմանիա կգնա, կամ էլ իրա Վահանի հետ կփախնի։ Ինչից ես ենթադրում։ Արի։ Արի քո աչքով տես։ Ինչը։ Արի կտեսնես։ Խնդրեմ։ Ինչ կա։ Ալե։ Հարսնացում իրերն է հավաքում։ Այսինքն պատրաստվում ա գնա։ Չէ։ Փախնի։ Է, ինչ գիտես է։ Կարող է Գերմանիայի համար է հավաքում իրերը։ Չէ, Ժան ջան։ Նունեն նույնիսկ չի ուզում մտածի Գերմանիայի մասին։ Լսի։ Վրանը կասկածում էր, որ սրա մտքին մի բան կա։ Ինքն է ասել, որ ստուգեն պարբերաբար սենյակ։ Ու երբ նման բան նկատեմ, անպայման իրան տեղյակ պահեմ։ Այսինքն այսօր դու Վրանին պիտի ասես սրա մասին։ Հա բա ինչ։ Ինքը ինձ նույնիսկ ասել է, եթե տանն էլ չլինի, անպայման օֆիս զանգեմ։ Չես ուզի, դու ոչ մի բան էլ մի ասա։ Ոնց։ Ես ինքս կասեմ։ Բայց Վրամը ինձ է հանձնարարել։ Հիմա Վրամը օֆիսում չի, հանդիպման է գնացել։ Թող մնա, ես հետո կասեմ, հարմար պահ կգտնեմ ու կասեմ։ Հաստատ։ Հա։ Բայց անպայման կասես, էլի չմոռանաս ու ասա, որ ես եմ ասել։ Դու ինչի ես այդքան շահագրգռված, որ Վրամն իմանա։ Դե որ ինձ հանձնարարություն ա տվել, չեմ ուզում սխալ քայլ արած լինեմ։ Լսի Սյուզի, արի պայմանավորվենք, դու մոռանում ես այս տեսածիդ մասին ու ամեն ինչ թողնում ես ինձ վրա, լավ։ Հա, բայց Ժաննա, ոչ մի բայց։ Ես չեմ ուզում, որ Նունեի հետ պրոբլեմ ունենաս։ Հա, բայց հիմա ես եմ ապրում Վրամի հետ ես տանը, Ժաննա։ Ու հաստատ չեմ ուզում, որևէ սխալ քայլ արած լինեմ։ Ես մոռացավ ու ակեզ ես տուն բերել, հա։ Մոռացավ ու սովորացրել, որ քեզ սխալ չպահես։ Չէ, Ժան, չմոռաց։ Դե ուրեմն պայմանավորվեցինք։ Դու ոչ մի բան չես տեսել, լավ։ Լավ, գնացինք։ Վահան, լույսը անջատեցին, կգաս դվիժոկը միացնես։ Հեսա պրսնեմ կգամ։
լավ էլի վահան։ Համբերի էլ ես, ա վերջացնեմ կգամ, հայ ջան։ Ախեր մինչև գա սերիալը կվերջանա։ Ես կրկնությունը նայի։ Դե արդեն կրկնությունն էլ ես նայի։ Այդ ախեր ինչ կա այդ Սանտա Բարբարայի մեջ, ով ում հասնի պաշպճումա, սուտ եմ ասում։